Արդյոք դրեդերը վնասում են մազերը։ Ինձ ամենահաճախ տրվող հարցերից է սա, եւ երևի այս հարցը մշտապես ակտուալ կլինի, քանի որ յուրաքանչյուր մարդ, ով ցանկանում է ունենալ դրեդեր, իրենց միշտ հետաքրքրում է այն հարցը, արդյոք դա վնաս կհասցնի իրենց մազերին, դրեդերից հետո պետք կլինի մազերը կտրել, թե ոչ։ Ասեմ, որ այն դրեդերը, որոնք ես եմ պատրաստում, կոչվում են արհեստական դրեդեր կամ ապահով դրեդեր։ Իրենք պատրաստվում են մազերից անջատ, ես իրենց պատրաստում եմ, հատուկ մշակում են իրենք անցնում եւ դրանից հետո նոր հյուսում ենք ձեր մազերի հետ։ Իսկ մազերի հետ իրենք հյուսվում են հենց հյուսքի տարբերակով, այսինքն իրենք ընդհանրապես կապ չեն ունենում մազի հետ եւ ոչ մի կերպ չեն կարող վնասել ձեր մազերը։ Բացի այդ, իրենք այսպիսի պատրաստի վիճակում հանձնվում են ձեզ եւ մնում են ձեզ։ Այսինքն, հետագայում, երբ որ 1-ից 2 ամիս դուք իրենց կկրեք եւ կքանդեք, նորից կարող ենք հյուսել մազերի հետ։ Այս տարբերակը ոչ միայն ապահով է մազերի համար եւ հարմար, նաեւ ձեռնտու է, եթե դուք մշտապես ցանկանում եք ունենալ հյուսքեր կամ դրեդեր, ավելի ձեռնտու է ունենալ պատրաստի տարբերակ եւ խնայել ժամանակ նաեւ, ինչու ոչ։ Այսպիսով, եթե դուք ցանկանում եք ունենալ դրեդեր եւ կարծում եք, որ հնարավոր է իրենք վնասեն մազերը, հանգիստ կարող եք լինել, որ այս տարբերակի դեպքում մազերը ընդհանրապես չեն վնասվում։ Ես արդեն խոսել եմ բնական դրեդերի մասին, որոնք պատրաստվում են ձեր բնական մազերից, այդ դեպքում, այո, կարող են վնաս հասցնել, բայց նույնիսկ այդ դեպքում մարդիկ կարողանում են այդ դրեդերը քանդել, բայց այդ պրոցեսը ավելի բարդ է, ավելի երկար եւ իհարկե այդ դեպքում հավանականությունը մեծ է, որ ձեր մազերը կվնասվեն եւ ավելի հեշտ կլիներ իրոք մազերը կտրել, քան այդ դրեդերը քանդելը։ Հույս ունեմ պատասխանեցի այն հարցին, արդյոք վնասում են թե ոչ։ Եթե մնացել են այլ հարցեր, կարող եք գրել, սիրով կպատասխանեմ ձեր բոլոր հարցերին։